ստացվածքը եւ նաեւ նաեւ խոշոր հարկավորների կողմից կատարվող վճարումները մենք կտեսնենք, որ տնտեսական ակտիվության պայմանավորված եւ արտաքին շուկաների ազդեցության պայմանավորված մենք խոշոր հարկավորների շրջանում ունենք իրական հետակատարում եւ հաշվառելով այն հանգամանքը, որ բյուջեն հիմնականում կառուցված է խոշոր հարկավորների կողմից կատարվող վճարումների վրա, քանի որ բյուջեի եկամուտների 54%-ը վճարում են խոշոր հարկավորների տեսչությունում հաշվառված տնտեսավարող սուբյեկտները, կարող ենք արձանագրել, որ հիմնական տարբերությունը հիմնական հերակատարման պատճառը դրանում է։ Մասնավորապես 4 հիմնական ոլորտներ են, որոնք որ ցույց են տվել հարկերի ավելի պակաս գումարներ պայմանավորված տարբեր գործոններով։ Առաջինը դա հանքասունաբերության ոլորտն է, որտեղ որ դեռևս շարունակում են ցածր մնալ մետաղների միջազգային գները եւ այդ կազմակերպությունները ունեն հատկային վնասներ եւ իհարկե նաեւ մետաղական խտանյութից գանձվող ռոյալթիները, որոնք որ պետք է վճարվեին, համապատասխան չափով չեն վճարվում նախորդ տարվա համեմատ։ Երկրորդը դա ֆինանսաբանկային հատվածն է, խոշոր հատվածը, որտեղ որ մենք շահութաբերի գծով հարկային վնասներն ենք, իսկ շատ լավ գիտեք, որ ֆինանսաբանկային ոլորտը ավելացված աշխատի հարկ չի վճարում, եւ եկամուտների տեսանկյունից թերևս հիմնական ակնկալիքը կարող է լինել շահութաբերը, միշտեղ ֆինանսաբանկային կազմակերպությունները հայտարարել են հարկային վնասներ, դարձավ օբյեկտիվորեն պայմանավորված իրենց գործունեության առանձնահատկություններով։ Երկրորդը դրանք հանրային հատվածի կազմակերպությունները են, կապելու հաղորդակցություն, որտեղ որ կա սպառման անկում, այս կնայ ծառայությունների սպառման ծավալները նվազել են, որի արդյունքում կան նաև նախորդ տարվա համեմատությամբ պակաս վճարումներ, եւ իհարկե տեղին է նաև նշել որոշ արտադրություններ, մասնավորապես ալկոհոլային խմիչքների արտադրություն, որտեղ որոշ ավտոմատական կոնտրոլում ունեցող կազմակերպությունները եւ արտաքին շուկաներում ապակի իրացման դժվարությունները պայմանավորված նույնպես ունեն իրացման շրջանառությունների խնդիր, եւ ես ամեն օբյեկտիվորեն հանգեցրել եմ նաեւ դրան։ Ես մենակ մի թիվ կարող եմ հնչեցնել, որ մենք ունենք խոշոր հարկավորների տեսչությունում հաշվառված 520 տնտեսավարող սուբյեկտներ եւ միայն 181 տնտեսավարող սուբյեկտներ առաջին ամիսների ընթացքում ինքոմիստ նախազ գործունեության պայմանավորված 47 միլիարդ դրամ ավելի պակաս հատի վճարել, քան նախորդ տարի ընթացքում, բայց մենք 8 ամիսների կտրվածքով, երբ համատրում նախորդ տարվանույն ժամանակահատվածի հետ, հատի տեղակատարում չունենք, այլ մենք հատի ավելացում շուրջ 3 միլիարդ դրամ։